Կանացի հմայք, անկոտրում կամք, մարզիկին վայել համառություն, կանացիություն, քնքշություն. Նազիկ Ավդալյան. Ավդալյան, շնորհակալ եմ հյուրս լինելու համար։ Ես գիտեմ, թե ինչ զբաղվածության մեջ եք դուք այժմ գտնվում, բայց այնուհանդերձ սիրով հյուրընկալեցիք մեզ։ Նախ ուզում եմ ասեմ առաջին հարցս, առանց որևիցե նախաբանների, պարզապես ուզում եմ ասեմ, ինչպես եք կարողացել հասցնել այս ամենը։ Աշխատանք, կարիերա, սպորտ, ընտանիք և այսքան գեղեցիկ հայուհի։ Նախ շնորհակալություն հյուրընկալելու համար, շատ հաճելի է, և գիտեք ոնց, ես միշտ գտել եմ, որ ամեն ինչ ցանկության մեջ է, եթե ունես մեծ ցանկություն, կարողանում ես անել ամեն ինչ, քանի որ ամենահեշտ բանը չեմ կարող, չի ստացվում, չի լինում ասելն է, դրա համար նույնիսկ փոքր երեխաները, որ ինչ-որ մի բան չեն ուզում անել, չեն կարողանում, ասում են, բայց ես շատ եմ տեսել, որ հիմա ցավոք սրտի շատ երեխաներ հեռախոսներով են զբաղվում, բայց իրանք երբեք չեն կարողանում, չեն ասում, չեմ կարող կոնկրետ այդ խաղը անցնել, այնքան եմ փորձում, ինչև կարողանում, չէ, միշտ այդպես է եւ մեծերի հետ կապված եւ երեխաները ընդհանրապես ամենակարևորը ցանկությունն է հասնելու նրան, ինչին ուզում ես։ Տեսեք, ես միշտ ասել եմ, որ կամքը, կանացիությունը, էլեգանտությունը, ամեն ինչը կարող է լինել կնոջ ամբողջական կերպարի մեջ, բայց դրա հետ զուգահեռ նաև լինել շատ ուժային, շատ լուրջ սպորտաձև, որին դուք ոչ միայն տիրապետել եք, այլ բազում անգամներ բարձրացրել եք մեր դրոշը, մեր հիմն է հնչել, շնորհիվ ձեզ, և տարիներին ես դեռ անդրադառնամ անպայման մանրամասն, ես ուզում եմ հասկանամ, դուք այդքան ժամանակ, այդքան ուժ, էներգիա ձեր մեջ, այս փխրուն կնոջ մեջ, որտեղ է ցագտնվել։ Գիտեք ոնց է, ընդհանրապես հեշտ մասնագիտություն չկա, որտեղ էլ ուզում ես առաջատար լինել, առաջ գնալ, ամեն տեղ դժվար է, ամեն մասնագիտություն ունի իրեն բնորոշ դժվարությունները, խոչընդոտները, պարտությունները, պարզապես պետք է սիրես այն, ինչ անում ես, իսկ ֆիզիկական տվյալները ես տեսա, որ ես կարողանում եմ այդտեղ ինձ դրսևորել, և ծանրամարդը չգիտեմ ինչի համար են համարում կոպիտ սպորտաձև, չնայած ես էլ էի համարում ինչև ծանրամարդով զբաղվել եմ, ես զարմանում էի, որ կանայք զբաղվում են ծանրամարդով, բայց այն ինչ ես տեսա, երբ մտա սպորտ, այն նրբությունները, այն մանուկները, այն շատ միլիմետրերի հաշվարկ է այնտեղ, ընդհանրապես ֆիզիկական տվյալները լրիվ բավարար չեն, այո, երրորդ պլան, այո, շատ կարևոր է հոգեբանությունը, շատ կարևոր է մարդու բնույթը, թե ինչպիսին է նա, արդյոք նա կարողանում է այդ կարողանա այդ սպորտաձևում իրեն դրսևորել, որովհետև յուրաքանչյուրը պետք է գտնի ու զբաղվի այն մասնագիտությամբ, որտեղ ինքն իրեն տեսնում է։ Տեսեք, ես մի օրինակ բերեմ, հիմնականում տարական մանկավարժություն, երբ որ այն համարվում է կնոջ մասնագիտություն ու բոլորը կինեն, մարդիկ կան չեն տեսնում իրենց այդտեղ, չեն կարողանում երեխաների հետ աշխատել, չեն սիրում այդ մասնագիտությունը, այո, բայց դա չգիտեմ ինչի այդ կարծրատիպը, որ դա կնոջ մասնագիտությունն է, նա տղամարդուն հարի մասնագիտությունը, մանկավարժ լինելը, այո, այո, ու ես միշտ ասել եմ, եթե ընտրում ես մի մասնագիտություն այդպես կարծրատիպերից ելնելով ու դու պատրաստվում ես միջակայություն մնալ այնտեղ, չես սիրում, բայց դա կնոջը հարի մասնագիտություն։ Հրաշալի մոտեցում եմ, այո, դրա համար ես միշտ գտել եմ, որ մարդ պետք է անի այն, ինչ սիրում է, ինչ կարողանում է, ինչ որտեղ տեսնում է իրեն։ Լավ, ինչ է եղավ այն ուժը, ինչը ձեր մեջ արթնացրեց սեր դեպի ծանրամարտը։
Ինչպես բազմիցս նշել եմ, ես երկար տարիներ զբաղվել եմ ակրոբատիկայով եւ տեսա, որ արդեն բավականին տարիքս մեծ է ակրոբատիկայի համար, 16-17 տարեկան է լինում եւ արդեն ոնց որ լճացել է այդ սպորտաձևում, քանի որ Եվրոպայի աշխարհի առաջնություններ չկան, բայց ես զգում եմ, որ դեռ կարողանում եմ սպորտում ինչ որ բան անել։ Չի հարմարվում այն մտքի հետ, որ ես թողնելու եմ սպորտը եւ զբաղվում մանկավարժությամբ, որպես մարզիչ ակրոբատիկայը։ Բայց ստացվեց այնպես, որ ես չգիտեմ դա ոնց ասեմ, պատահականություն է թե նախախնամություն է, այդպես իհարկե ես պատահականություններին որպես այդպեսին չեմ հավատում, լինում է այն ինչ պետք է լինի, այն ճակատագրին եք հավատում։ Չէ, ճակատագրին այդպես ասած չեմ հավատում, շատ չեմ հավատում, որովհետև յուրաքանչյուր մարդու ճակատագիր ինչ որ չափով այն իր ձեռքում է, իհարկե ինում եմ պահել, որ դա մի քիչ լայն թեմա է, որ խոսենք, անշուշտ, թե ոնց եմ մտածում դրա հետ կապված, բայց մեր աղջիկներից մեկը, ակրոբատիկայով զբաղվող աղջիկներից մեկը հարցրեցի, ճանապարհին այդպես տեսա, խոսեցինք, հարցրեցի, ասաց, որ գնում եմ ծանրամարտի արդեն, ես մի տեսակ շատ քննադատեցի, ու դա ինձ համար եղավ շատ մեծ դաս, որ ես երբեք չքննադատեմ այն, ինչ խորությամբ չգիտեմ, չքննարկեմ, չքննադատեմ, ընդհանրապես կարծիք չհայտնեմ, որովհետև բոլորովին կարող է այն չթվալ, ինչ որ դու տեսնում ես առաջին հայացքից։ Եվ փորձի, ուզեցի պարզապես փորձելու համար, մի հատ գնամ տեսնեմ ինչ սպորտաձև է, ընդհանրապես ոնց են զբաղվում այն բան։ Եվ գնացի, միթեթև դժվարություն բարձրացրեցի, ու մարզիչս եկավ, ներգայիս մարզիչը արդեն եկավ ինձ մոտ, ասաց, Նաս ջան, դու ուզում ես աշխարհի չեմպիոն դառնալ, մեր առաջին խոսակցությունը։ Ես էլ եմ, որ չգիտակցված երազանք էր այդպես, ասի իհարկե ուզում եմ, այդպես չմտածելով թե ինչ փորձություններ, ինչ ճանապարհ պետք է անցնեմ, ասես թե որ գազ պարապունքի առանց բացակայելու եւ անես այնինչ ես եմ ասում, դու կդառնաս։ Ասեցի հաստատ կդառնամ, ասեց կդառնաս։ Տեսել է ուժը, տեսել է հերակապական, տեսել է, զրուցեցինք, նաեւ ինչ որ չափով ծանոթացավ իմ ներաշխարհի հետ։ Եվ ես սկզբից այնքան որ զբաղվում էի առանց հասկանալու թե դա ինչ սպորտաձև է, բայց մի քանի ամիս անց, երբ ես արդեն տեսա թե դա ընդհանրապես ինչ է իրենից ներկայացնում, թե դա ինչ լրջություն է պահանջում, ինչ մոտեցում է պահանջում, լրիվ փոխվեց իմ հայացքը ծանրամարտին կազմման, ու ես լրիվ ուրիշ ձևի սկսեցի նայել այդ սպորտաձևին։ Դա դարձավ իմ կյանքը, ես սկսեցի սիրել, չգիտեմ, ու դրա վառապացույցն է, որ ես արդեն, երբ որ վթարի ենթարկվեցի, չէի կարողանում առանց սպորտի, չէի կարողանում այն ապրումների, որը ապրել եմ, ու ես զգում էի, որ դեռ կարողանում եմ սպորտում ինչ-որ բան անել, ու այն կարոտը, կարոտը մեծ ցանկությունը ինձ նորից ստիպեց վերադառնալ սպորտ։ Գիտեք ինչ ձեզ կասեմ, ինձ համար ոչ միայն ուրախալի էր այն փաստը, որ դուք վերադարձել եք, դա ինձ համար մարզիկի ընդգծված համառություններ ներկայացնում, որովհետև ունենալով այն վնասվածքները, որը դուք ունեիք, ողնաշարի հետ կապված, բազուկի հետ կապված, ծնկների հետ կապված եւ այլն, դուք այդ ամենը այնքան համառորեն հաղթահարեցիք, կրկնում եմ, սպորտսմենին հատուկ համառությամբ, եւ դա ինձ համար ոչ միայն ուրախալի է, դա ինձ համար իմ հաղթանակն էլ է, դա նաև իմ հաղթանակն էր։ Գիտեք ինչ, անդրադառնալ այդ ավտովթարին, ուզում եմ խոսել 2009 թվականի մասին եւ այն իր գեղեցիկ հաղթական սալտոն, որ դուք արեցիք, որ ամբողջ աշխարհի առջև ցույց տվեցիք բարձր որակի սպորտ, բարձր որակի, բարձր չափանիշներով, ուզում եմ սկսենք 2009 թվականից, հիշողություններից, ինչ զգացիք, երբ բարձրացրեցիք, ինչ զգացիք, երբ հասկացաք, որ այդ ծանրությունը ոչինչ է ձեր կամքի առաջ։ Գիտեք, սկսեմ այդպես, երբ որ դու անում ես ամեն ինչ, չես խնայում ոչինչ, անում ես զոհաբերություններ հանուն քո նպատակի, չնայած բերեք այդպես չասեմ զոհաբերություններ, որովհետև եթե դու ինչ-որ մի բան զոհաբերում ես, ու դա այդպես մտածում ես, որ դա զոհաբերություն է, դա շատ դժվարությամբ է ստանում, հա, նույնիսկ թող փոքրիկ ինչ-որ խորհուրդ լինի կամ ինչ-որ, չգիտեմ, ինչ-որ խոսք, որ մարդիկ նկատում են, որովհետև դա հոգեբանորեն շատ կարևոր է, եթե դու ընտրում ես կամ զվարճանքներ,
կամ գործը, այդտեղ ոչ մի բան չկա զոհաբերելու, կամ նա, կամ նա, ես ընտրել եմ մյուս տարբերակը, ուզեցել եմ ավելի պարապեմ, այդ ժամանակ, քան զբաղվեմ այլ բանով, ավելի լավ է պարապեմ, քան զբաղվեմ մի ուրիշ բանով, զոհաբերություն, չգիտեմ, չի եղել, նույնիսկ երբ արդեն փոքր, լավ, դա թողնենք, Եվրոպայի մրցումների հետ է կապված, ու ես որոշեցի անեմ այն, ինչ ինձանից կախված է, իսկ հաղթանակի ժամանակ այդքան լիարժեք չէր իմ ուրախությունը, որովհետև դեռ զգում էի, որ ես էլի բան ունեմ անելու, ընդհանրապես ես զարմանում էի այն մարզիկների վրա, ովքեր որ փոքուն վարժությունը հաղթում էին կամ լավ էին բարձրացնում ու ուրախանում էին լիաթոք, չէ՞ որ դեռ էլ ինչ-որ բաներ կա անելու, իմ մոտ միշտ կիսատ ինչ-որ բաներ է մնացել, որովհետև դեռ ես ունեմ ինչ-որ բան անելու, ուրախանանք վերջում, իսկ աշխարհի մրցումներն էլ այդպես, գիտեք ոնց է, կարելի ասել մի քիչ ինձ հեշտությամբ տրվեց դա, որովհետև ես շատ ավելի հեշտությամբ, քան Եվրոպայի մրցումներ, Եվրոպայի չեմպիոն, որ դարձա 2016 թվականին, այո, արդեն ժամանակ երիտասարդ էի, ավելի լավ չէի պատկերացնում, թե ինչ եմ անում, ինչի միջով եմ անցնում, որովհետև կարողանում էի անել, իսկ նա 2016-ը ավելի շատ իմ ուժերից վեր շատ բան եմ գործադրել, դուք ինքներդ ձեզ հաղթեցիք, ձեր ցավերին, ձեր, այո, խոսենք հա 16 թվականի մասին, ավտովթարից հետո ինչպես կարողացաք վերականգնվել այդ ընթացքը, մտքերը, կարոտը դեպի սպորտ, լավ, այդ ինչ ցավը դիմակայելու ուժ ունեցաք, որ դուք կարողացաք այդքանից հետո բարձրացնել եւ հաղթել? 2011 թվականին եղավ ավտովթարս, դրանից առաջ էլ վնասվածքներ էի ստացել, իդեպ ասեմ, ես ոչ մի լուրջ վնասվածք չեմ ստացել մինչև 2009 թվականը, ես սկսել եմ պարապել զբաղվել ծարամարտով 2006 թվականից, 3 տարի, 4 տարի համարյա, ու վնաս հետո աշխարհի մրցումներից հետո, 2000-ից հետո վնասվածքների հետևից ցնգիս չիլնը կտրվեց, տարբեր ուսիս վնասվածք ստացա, շատ տարբեր լիք վնասվածքներ, որ չէի կարողանում պարապել, հետո այդ ավտովթարը ու լրիվ դուրս եկա սպորտից, բայց էլի ես հիշում եմ, որ ճիշտ է, ես չեմ հիշում, բայց ասում եմ բժիշկները հետո, վիրահատությունից հետո, երբ որ նոր էի արդեն դուրս գալիս նարկոզից, ասել են, հարցրել են, ոնց է, մեկը մեկին ասել է, ոնց անցավ վիրահատությունը, նորմալ է ամեն ինչ բան, ես այդպես ասել եմ, եթե կարողանամ վերադառնալ նորից սպորտ, ուրեմն ամեն ինչ լավ է, եթե չէ, ուրեմն լավ չեն արել, բայց թե ես չեմ հիշում, հետո ծիծաղելով իրանք եմ պատմում, ենթագիտակցությունը, այո, եւ ոչ մի անգամ էլ չեմ մտածել, որ չեմ կարողանա պարապել, միշտ էլ մի քանի ամիս 2014 թվականին ես Հայաստանի հավաքական, կանանց հավաքականի երիտասարդների եւ պատանիների ավակ մարզիչ, որպես սկսեցի աշխատել, ուրեմն երբ իմ մարզիկները պարապում վերջացնում էին, հետո ես էի սկսում իմ մարզումները, նրանք գնում հանգստանում են, ես մնում եմ մարզատալիճում պարապում, միշտ այն մտքով, որ ես դեռ վերադառնալու եմ, ես դեռ վերադառնալու եմ, այո, ու ստացվեց այնպես, որ երբ դեռ մետաղները, այդ տիտանները, որ ողնաշարս ֆիքսել են, որովհետև ինքը լուրջ կոտրվածք էր, ու սկսել էի պարապել, բավականին լուրջ կիլոգրամներ էի արդեն անում, սկսել էր ցավերը, դա 2014 թվականն էր, գնացի, նկարեցին ողնաշարս, բժիշկս հարցրեց, դու պարապել ես, ասեցի, հա, պարապել եմ, իհարկե պարապել եմ, ասեց, դե իհարկե, որովհետև ծրվել են այդ մետաղները մեջքիդ մեջ, ես մի տեսակ համ շատ վախեցա, ասեց, դու պատկերացնում ես, որ կոտրվեր, ինչ կլիներ, ես ասեց, ես իհարկե չէի պարապի, եթե իմանա այդպես էր, դե ասեցի, եթե կոտրվելու հնարավորություն կա, եթե այդպես է, ուրեմն հանեք, ես միշտ եմ ասել, որ ես պետք է պարապեմ, ասես մի խոսքով դս կիսակատագել, քեզանից բրծում չկա, ասեցի, չէ, չկա, ու ես իհարկե վախեցա, քանի որ ծրվել էին ու դա որ կոտրվեր արդեն ան, այո, լուրջ խնդիր կար առաջացներ առաջական, եւ ստիպված նրանք հեռացրեցին մետաղները, ու ես վիրահատությունից ինձ ասել էին պետք է վերականգնվես 6 ամիս, մինչև անցկերը ողերի վրայի վերքերը, չէ՞ որ ինձ վերականգնել են, այո, երկատնեբան, լրիվ ինքը վերք է, դե բնականաբար պետք է անցնի, հետո 6 ամիս վերականգնողական կուրսեր, այդպես անցկացնես բան, նոր սկսես կամաց-կամաց պարապել, բայց քանի որ ժամանակը շատ քիչ էր, ու ես հենց այդ Եվրոպային, որ պետք է Եվրոպային չեմպիոն դարձա, հենց այդ մրցումների համար էի
աշխատում, այո, ծխտում։ Ու իրենց ասա ջամկետը լինում էր այն ժամանակ, երբ որ արդեն մրցումներին մնում էր մի երկու ամիս։ Ահա։ Ու ես առանց վերականգնողական կուրսերի բանը 4 վերահատությունի 4 ամիս հետո սկսեցի լրիվ ծանրաբեռնվածությամբ պարապել։ Ճիշտ է, ցավերը շատ էին։ Ուսումնամարզական հավաքների նույնիսկ ժամանակ է եղել առանց այդպես չգիտեմ ավելորդ համեստություն անելու, ասեմ, չէի կարողանում շնչել, հարմար դիրքեր ինձ պետք որ կարողանայի պարապմունքներից հետո, շատ դժվարություններ եք ապրել, այո, բայց քանի որ կար նպատակ, ես ուզում էի անել դա, փորձում էի հաղթահարել եւ միշտ այն միտքը, որ այդ կամբանի միջով անցել եմ, որ հիմա մրցումներից առաջ այդպես չկարողանամ։ Եվ հետո շատ կարևոր մի հանգաման կար, Բալիկը արդեն ծնվել էր, ինքը տարի ու կես էր, որ ես սկսեցի, հա, տարի ու կես համարյա այդպես, որ սկսեցի պարապել։ Դե ուսումնամարզական հավաքներին երեխաներին չեն տանում, որ կարողանան հանգիստը ճիշտ կազմակերպել եւ այլը եւ այլն։ Ամիսներով երեխայից մենակ էի թողնում ու գնում, մենակ այդ միտքը, որ ես այդքան իմ երեխան երեխուց հեռու, հետո կարող են այդ բաց թողումները ես երբեք էլ չկարողանամ վերադարձնել, չգիտեմ, այդպես ինչ-որ շատ մայրական ավելի շատ ապրումներ եք ունեցել։ Ամենաշատը հենց այդ մտքերն էր, որ ինձ ստիպում էր նորից պարապել, որովհետև ոնց կարող եմ իմ երեխուն այդքան օրերով չտեսնել եւ արդյունքը չլինի, այո, արդյունք չլինի, համ այդ կարոտը, համ շատ բաներ կային, որ հիմա որ խոսեմ, շատ կխոսեմ, որ ստիպեցին ինձ անել այն, ինչ արեցի 2016-ին։ Ինչ բոլորիս համար պատիվ էր, ասեմ ձեզ, անձամբ իմ անունից առնվազն գոնե ես, մեր տանը մի քանի ժամ աղմուկ էր, ես զբաղվում էի ուրախությունից, որովհետև եւ սպասում էի, եւ չէի հավատում, որ ունենալով նման վնասվածքներ մարդ կարող է չեմպիոն դառնալ։ Գիտեք ինչ, դուք առաջին այն աղջիկներից եք, այսպես ասեմ, ովքեր լուրջ հայտ ներկայացրեցին ծանը սպորտ ասեմ, հա, թե ուժային սպորտ ասեմ, հիմա ավելի շատ են աղջիկների հոսքը դեպի սպորտ, այդ ձեր գնահատականը, իհարկե հասկանում եմ, որ դրական կլինի եւ այլն, թերևս այսպես հարցս ձևակերպեմ, ձեր կոչը, որովհետեւ ես ունեցել եմ հյուրեր, ովքեր մի քիչ լավ չեն նայում աղջիկների մուտքը դեպի սպորտ, այնուհանդերձ մտածում եմ, որ աղջիկը պիտի լինի ավելի գնապարի, ասեղնագործության, չգիտես ինչու, չգիտես ինչ ստանդարտներով են դա որոշում, հա։ Ես ուզում եմ ձեր կոչը որպես չեմպիոն, որպես մայր, որպես գեղեցիկ կին, նուրբ կին, ինչպիսի կլինի մեր աղջիկներին, ես ուզում եմ դա լսել։ Ես ընդհանրապես մտածում եմ, որ սպորտը սեր չի ճանաչում, ընդհանրապես մասնագիտությունը սեր չունի։ Ես նորից կրկնվում, մարդ պետք է անի այն, պետք է ընտրի այն մասնագիտությունը, որտեղ իրեն տեսնում է։ Դա էլ ուրիշի կարծիքով արդեն ապրել կլինի, երբ որ այդ կարծրատիպերի հետ կապված դու միշտ մտածես, որ դա վատ գնա է, ինչ կնեն, ու գիտեք ինչ, մենք շատ ժամանակ մեր խոսքով շատ ենք վնասում մարդկանց։ Ազատությունն ենք սահմանափակում։ Այո, տեսեք, ես կոնկրետ օրինակը ին վրա բերեմ, հետո նոր անդրադառնամ ձեր հարցին։ Ինչ շատ են ասել, շատ, ինչ պետք է սպորտաձև ընտրում ես, հետո բալիկ ունենալու, երեխա ունենալու հետ կապված են ասում, կոպտանալու հետ կապված, շատ տարբեր բաներ, որ ոչ մի բան չի համապատասխանում իրականությանը։ Ահա վառապացույցը, այո։ Մենք շատ հաճախ մեր խոսքով մենք չենք էլ հասկանում, թե ոչ կարողանում ենք մարդուն, այո, մենք մարդուն շեղում ենք այն ճանապարից, որտեղ ինքը կարող է հասնել շատ մեծ բաների, ու հետո երբ որ մարդ լսում է ինչ-որ մեկին եւ չի անում այն, ինչ պետք է աներ, մնում է միտեղ, որտեղ ինքն իրեն չի տեսնում, միջավայրություն չի, ու այդպես ամբողջ կյանքը, բայց մենք շատ պետք է զգուշ լինենք մեր խոսքերի մեջ, հատկապես այն դեպքում, երբ ասում ենք այս մասնագիտությունը մի ընդրի, այն մի ընդրի, ու անգամ երեխային, չէ, անգամ երեխային, մենք կարող ենք մեր երեխաներին խորհուրդ տալ, ճիշտ ասել, բայց ընտրությունը վերջնական, իրենք պիտի անեն։ Հետո գիտեք, որ այդպես ասած, մենք մեր խոսքով կարող ենք մարդուն շեղել Աստծո ընտրած ճանապարից, այդպես ասեմ, ու մարդուն թողնել միջակություն, հետո է լավ սկալ մենք մեր առաջից, քանի որ շատ մեծ լայն իմաստով կարող ենք հենց մենք առի պատճառ դառնալ կոնկրետ տվյալ մարդու ճակատագրի կործանմանը։ Դրա համար ես գտնում եմ, որ յուրաքանչյուրը պետք է անի այն, ինչ ինքն է ուզում, ինչ ինքն է ընտրում,
ես հավատում եմ, որ յուրաքանչյուրը կարող են հասնել մեծ բարձունքների, պարզապես պետք է ճիշտ ճանապարհ ընտրել, ճիշտ մասնագիտություն ընտրել, և քանի որ բոլորն էլ տարբեր կարծիքներ ունեն և չես կարողանում, չես կարող հաշվի նստել բոլորի հետ, ճիշտ է, մենք ապրում ենք մի հասարակություն, մենք հասարակության մեջ ենք ապրում, չենք կարող առհամարել հասարակության կարծիքը, չպետք է նաև ապրենք հասարակության կարծիքով, նաև չպետք է մնել հասարակության գերին, այո, այդ դեպքում մենք մեր կյանքը չենք ունենա, մենք պարզապես կապրենք ուրիշների կարծիքով, ու դա ամենասխալը խորտակումն է, այո, մենք նոր խոսեցինք երեխաներից, ես գիտեմ, որ դուք ունեք 10 տարեկան զավակ, ինչո՞վ 8 է ներառվում, 9 է դառնում, 9 է դառնում, ահա, ինչո՞վ է զբաղվում ձեր տղան, սպորտով է հիմա զբաղվում, հիմա սպորտով է զբաղվում, բայց ինքը զբաղվել է գիտարով, բարաբանի է գնացել, բարի, շատ տարբեր տեղեր եմ խմբակների եմ մասնակցել, հասցրել եք, այո, հասցրել եմ, հենց գիմնաստիկան այն մասնագիտություններ, այն ձևներ, որտեղ ինքը ուզեց մնալ, ես հիմա կուզենամ, ինքը դեռ փոքր է ու կարող է երկու մասնագիտություն համատեղել, ես շատ եմ ուզում, որ ինքը արվեստի մեջ լինի, որովհետև դա մարդու հոգեբանությունը, մարդուների աշխարհը շատ է լցնում ու շատ կարևոր է դա, բայց Սեր Աստուծո թող ընտրի այն, ինչ ինքը սիրում է, նոր ինչ խոսում ենք մենք, այո, ես միշտ էլ սխալ եմ համարել, դա ամենայն դեպս իմ կարծիքն է, որ մարդիկ իրենց երազանքները փորձում են իրականացնել իրենց երեխաների միջոցով, այո, այո, և ես միշտ իր կողքին կլինեմ, ամեն ինչով, պարզապես կփորձեմ ամեն ինչով օգնել, այն ինչ ինքը կընտրի, ինչ ինքը կսիրի, իսկ իմ պարտքը կլինի միայն իրեն ճիշտ ճանապարհ ցույց տալ, ընկերներ եք, այո, ամենակարևոր բանը, երբ ընկերներ եք, ինքն է շատ խորը երեխա է, շատ ըմբռնող, նրբանկատ, շատ ջիր, աշխուշ, սպորտային, իդեպ ասեմ, իր մկանային համակարգն էլ շատ լավն է, որակով է, ու ես տեսնում եմ, որ եթե ինքը, ես միշտ ասել եմ, աշխատասիրություն, ամեն տեղ աշխատասիրություն պետք է ունենաս, ու առաջին դրա համար պետք է սիրես այն, ինչ անում ես, իհարկե, ինքը մի քիչ աշխատասիրություն որ ունենա, ես տեսնում եմ, որ ինքը կարողանա սպորտում արդյունքներ անել, հուսանք, հուսանք, ինչը իր մեջ, ինչ էլ որ ընտրի, արվեստը, ամեն ինչ էլ ինքը, ինչ էլ որ ընտրի, թեկուզ ֆինանսիստ, բայց լինի լավ մասնագետ, այո, միշտ ասել եմ լավը, որովհետև միջակցությունը ես տաներ, անտանելի, ես ցավով պիտի ասեմ, որ դուք այլևս հրաժեշտ եք տվել պրոֆեսիոնալ սպորտին, չեք կարոտում, իհարկե կարոտում եմ, այն ապրումները, որ բայց գիտակցաբար եմ մոտենում, քանի որ միշտ էլ իմացել եմ, որ դա շատ կարճ ժամանակ է, որը շատ շուտ է անցնում, ցավոք մենք չենք մտածում այն ժամանակ, երբ որ պարապում ենք, զբաղվում ենք դրանով, բայց հենց դուրս ենք գալիս, շատ եմ կարոտում, բայց շատ ռեալ եմ նայում ամեն ինչին, որ պետք է հիմա սա ավարտվի, շրջան է, որից հետո գալիս է մի նոր շրջան, այո, ու ես չեմ վախենում ինչ-որ մի բան նորից սկսել զրոյից, պարզապես ես էլի ուզում եմ անեմ այն, ինչ իմն է, այո, եւ ինչ եք անում հիմա, հիմա ես, տեսեք, նոր մասնագիտություն եմ սովորել, անցած տարի եմ ավարտել սպորտային հոգեբանություն, ուզում եմ, այո, հոգեբանությունն եմ շատ սիրում, շատ ուսումնասիրում եմ, միշտ էլ ուսումնասիրել եմ, կփորձեմ այդ ուղությամբ ինչ-որ մի բան անել, նաև դասավանդում եք, ճիշտ է, հիմա արդեն չեմ, արդեն չեք դասավանդում, արդեն չեմ դասավանդում, ինչով է պայմանավորված, ժամանակի հետ է կապված, հիմա կարելի է ասել դեռ մի քանի ջուղ կա, որ ուզում եմ, աշխատում եմ դրա ուղղությամբ, և երբեք չեմ վախեցել որևէ մի բան սկսել զրոյից, ես պարզապես ուզում եմ վախնում, դուք շատ անհամատեղելի ինչ-որ բաների մասին ենք խոսում, չէ, գիտեք ոնց, վախեր ունեք, իհարկե ունեմ, միշտ էլ ունեցել եմ, ես ասեմ դա որպես գաղտնիք է դա եղել, որովհետև իմ մրցումների մասնակցելու ժամանակ որևէ մեկը չի նկատել դա, ես ամենաշատը մրցահարտակից էի վախենում, շատ բուրըն էմոցիաներ էին միշտ իմ մեջ, տեսեք, արտակինից կարող է չերևա, բայց երևի դա նրանից է, որ շատ պատասխանատվությունը շատ չափից դուրս մեծ էր, ու իմ բնույթից, մարդկա ինքը չի վախենում, մարդկա ինքը հենց կարող վստահ, բայց դուք վստահ եք մոտեցել, դա ներքին զգացողություններ են, որոնք դուք հաղթահարել եք,
ամենայն դեպս ոչ ոք դա չի նկատել ձեր դեմքից։ Ձեր դեմքից երևացել է ինքնավստահ մի աղջիկ, ով մոտենում է շատ ծանր։ Դա էլ է շատ կարևոր, այո, որ կարողանաս քո էմոցիաները քո մեջ պահել եւ կարողանաս կառավարել դրանք։ Իհարկե, լրիվ ինքնավստահությունն էլ ինքը ճիշտ չէ, երբ որ դու գիտես, որ կաստուես, չկաստուես չեմպիոն, առաջի քայլն է, երբ որ դու պարտվում ես արդեն։ Եվ չափից շատ մեծ վախն է, անհանգստությունն է, մեկ պետք է լինի ոսկե միջինը, եւ դու պետք է կարողանաս արդեն դա էլ է սպորտի հետ կապված, տարիների ընթացքում զարգացնում ես քո մեջ, ինչի համար են ասում ուպդ։ Այո, այո, պետք է կարողանաս այնպես անել, որ չխանգարի քեզ քո էմոցիաները։ Իսկ առհասարակ սիրում եք խոհանոց, պատրաստել, ինչ-որ նոր բաներ հորինել։ Սիրում եմ, բայց շատ չեմ լինում խոհանոցում, սիրում եմ ժամանակի առումով։ Այո, դե հիմա փոքրիկից հետ կապված լինում եմ խոհանոցում, որովհետև պետք է իրեն, բայց ես որ ասեմ խոհանոցը իմն է, չէ, սուտ կլինի։ Լրիվ հասկանում եմ ձեզ։ Պատրաստել շատ հետաքրքիր, ինչ-որ յուրահատուկ, յուրօրինակ բաներ, որ ամենօրյա սնում չի ինքը, միշտ բան, ինչ-որ հետաքրքիր, դիլիկատնի, ինչ-որ բան։ Այո, այո, ժամանակ առ ժամանակ մեծ սիրով անում եմ։ Ինչ տասն հիմա տենց է։ Ես ձեզ հասկանում եմ, այն էլ ոնց եմ հասկանում։ Ես անկեղծ եմ իմ հարցազրույցները, որովհետև ինչի համար ես ձեզ շնորհակալ եմ։ Մարդիկ եթե լսում են, անկեղծ ինչ-որ անկեղծ բան չէ, ուզում են լսել այդ մարդու մասին։ Ինչի համար ես ձեզ շնորհակալ եմ, եւ այդ անկեղծությունը փոխանցվում է ոչ միայն ինձ, այլ նաեւ մեր հեռուստադիտողներին, եւ մենք վստահ ենք, որ կրկին կհանդիպենք մեր տաղավարում, կունենանք եւս հաճելի կանացի զրույց, սպորտը անպայման ներառված։ Իհարկե, ես սիրում։ Շնորհակալ եմ ես մեկ անգամ։ Ձեզ նույնպես շնորհակալություն։ Այ այսպեսին է Նազիկ Ավդալյանը, կանացի, գեղեցիկ, ուժեղ, համառ։ Ես ձեզ մաղթում եմ ամենաբարին ու գեղեցիկը, կհանդիպենք։